սիրելի հայրենակիցն էր։ Այսօր տեղի է ունենում նախընտրական քարոզարշավ և բոլորը միմյանց փորձում են համոզել, ով է լավ աշխատում կամ ով ավելի լավ կաշխատի կամ ով ինչ է խոստանում մեր երկրին, մեր բնակիչներին։ Ես որևէ բան ձեզ չեմ խոստանում, ինչպես նախորդ ընտրությունների ժամանակ։ Ես մի խոստում էի տվել, կհիշեք, որ չեմ կորի։ Եվ հիմա էլ եմ նույնը ասում, չեմ կորի։ Չի եղել Վարդենիսցի, չի եղել Գեղարքունիքի մարզի մի բնակիչ, որ ցանկացել է ինձ գտնել այս ընթացքում, որևէ հարց բարձրաձայնելի մոտ ու չի ստացվել։ Ուղղակի չի եղել այդպիսի դեպք։ Ես ձեզ վստահ կարող եմ ասել։ Եվ այս ընտրություններով ես ուզում եմ, որ մենք շարունակենք մեր աշխատանքը, և դուք ձեր վստահության քվեն ինձ տալով, ասեք, որ այո, մենք շարունակում ենք ձեզ լիազորել լինելու մեր ներկայացուցիչը խորհրդանում։ Իմ խնդրանքը ձեզանից դա է։ Ես շարունակել եմ նույն հետևողականությամբ, նույն սրտացավությամբ գնալ բոլոր խնդիրների հետևից։ Գիտեք, խնդիրներ կան 2.5 տարի է պատգամավորեմ, 2.5 տարի բարձրաձայնում եմ այդ նույն խնդիրները։ Վարդենիսի հիվանդանոցը, պոլիկլինիկայի խնդիրը, մարզադաշտի խնդիրը, որ վերջնական մերժում ստացավ, որ այլևս չնորոգվելու, գրավոր ունեմ այդ մերժումները։ Ցանկացած ոլորտ, որ հիմա ես փորձեմ մեջ բերել, ինչ աշխատանքներ եմ փորձել իրականացրել, ինչ հարց եմ բարձրաձայնել, որևէ տեղաշարժ դրական չեմ կարող ես հիմա հիշել, որևէ։ Եվ ուզում եմ հասկանանք մենք, ինչը պիտի շարունակենք այս իշխանության հետ։ Եվ երբ որ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը պետք է, այո, մենք ուզում ենք, որ նա շարունակի, ինչը շարունակի, ժողովուրդ ջան, շարունակի մեր տարածքները տալ Ադրբեջանին, հա, Թուրքին բերի նստացրի մեր գլխին, մեր կովերին գողանան տանեն ու չտան ու պատասխանատվություն չկրեն, շարունակեն մեր զինվորները քնել խոտերի մեջ, հիմա լավ է եղանակը տաք է, մնացածի մասին չասեմ, շարունակենք ինչը միասին, շարունակենք, որ այս համատարած սուտը շարունակի իշխել մեր երկրում։ Ժողովուրդ ջան, ես ասում եմ, ես որևէ բան ապացուցելու խնդիր չունեմ։ Իմ աշխատանքը բոլորիդ արժքի առաջ է եղել։ Դուք բոլորը տեսել եք իմ աշխատանքը և գնահատում եք, ինչի համար ես շնորհակալ եմ, և այն բազմաթիվ մարդիկ, բազմահազար քաղաքացիները, ովքեր որ այս ընթացքում ուղղակի կանգնում են ինձ հետ, խոսում են, երբ որ ես փողոցով քայլում եմ, կամ մոտենում են ինձ, որևէ շնորհակալական խոսք են ասում, կլինի վիրտուալ թե վերբալ, ես դրա համար շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ, որ մենք ուղղակի շարունակենք աշխատանքը։ Ես այս անգամ առաջադրվել եմ, պատիվ ունեմ դաշինքի ընտրացուցակով, և մենք ունենք կիսաթողած աշխատանք։ Այստեղ հեղափոխական թիմից շատ ներկայացուցիչներ կան, ովքեր որ հիասթափվել են, ովքեր որ կոտրվել են, որ Նիկոլ Փաշինյանը չիրականացրեց իրենց հույսերը։ Մենք միասին կիսատ աշխատանք ունենք անելու, և պիտի իրականացնենք։ Եվ ուզում եմ մի բան էլ ասել, հիմա որ անդադ խոսում են, որ նախկինները, Նիկոլ Փաշինյանը իր գործունեության արդյունքում հասավ նրան, որ այսօր համայն հայության մեծ ամասնությունը ասում է, որ ավելի լավ էին նախկինները։ Սրա համար էինք հեղափոխություն անում, որ դու գաս ապացուցես, որ դու չես կարող որևէ կերպ իշխանություն վարել, դու չես կարող կառավարել, ու դրա համար մենք պիտի նախկինների նորից ուզենանք հետ գալ, դա էր ուզում դու ապացուցեիր։ Այսինքն քո արած հեղափոխությունը, հարգելի հեղափոխական թիմ, դրա համար էր, մենք դա չէինք ուզում։ Եվ մենք ունենք կիսատ աշխատանք, մենք պիտի շարունակենք մեր աշխատանքը։ Եվ ուզում եմ ասել, որ երբ որ դուք վերցնեք հունիսի 20-ին 6-րդ քվեաթերթիկը, մնացածը դեն նետեք, իմացեք, որ այդ ճանապարհով նշանակում է մենք շարունակելու ենք միասին աշխատել։ Դեպի ուժեղ և դեպի անվտանգ Հայաստան, ուղենք մեջքներս և կպնենք գործի։